Այս ամբիոնից ուզում եմ վերստին ընդգծել. մենք մշտապես բանակցել ենք Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումը միջազգայինորեն երաշխավորելու համար։ Մենք մշտապես բանակցել ենք Արցախի ինքնիշխան պետականության ամրապնդման համար։ Երբեք չենք վարանել աշխարհի հզորներին դիվանագիտորեն, բայց հստակ բանաձևել մեր ակնկալիքները եւ բանակցել դրանք կյանքի կոչելու համար։ Հրապարակված փաթեթը վկա։ Արցախյան բանակցային ժառանգությունը, այո, նույնպես մսխվել է։ Մսխվել է ամբարո, հակապետական քայլերով եւ գիտակցաբար։ Մսխվել է եւ այդ ճանապարհին մոտեցվել է պատերազմը, որի ժամանակ ոչ մի գործընկեր մեր երկրի կողքին չկանգնեց, որովհետեւ բոլորը կուշտ էին իրեն գժի տեղ դրած եւ սեփական ժողովրդին գեոպոլիտիկ խաղերի զոհասեղանին դրած ղեկավարից։ Ոչ, դեպի սպանդանոց մեզ ոչ թե ՀԱՊԿ-ն է տարել, դեպի սպանդանոց մեզ տարել եք դուք։